Սերտականության մեր սերտողաշարքի 9-րդ մասն է Ելից գրքի։ Ուրեմն գիրք Ելից դարձյալ պետք է տեսնենք 7-րդ գլխից մի քանի համարներ պետք է կարդանք։ Բայց մինչ այդ ուզում եմ նշել, որ Ելից գիրքը, սիրելիներ, ոչ մի կապ չունի փիլիսոփայական գրքերի հետ կամ գեղարվեստական գրքերի հետ։ Ելից գիրքը ավելի շատ խոսում է պատկերներով։ Այն պատկերների գիրք է, և որտեղ պատկերված է ազատագրության մասին, փրկագործության մասին, Աստծո մեծամեծ գործերի և հրաշքների մասին, Աստծո հոգատարության մասին, արդար դատաստանի և խոստումների կատարման մասին, պատկերավոր կերպով Սուրբ Հոգին մեզ ներկայացնում է։ Եվ Փարավոնի ստրկատիրական քաղաքականությունը տեսանք, որ Սատանայի տիրակալության և բռնության մասին է վկայում։ Եվ Աստված Իսրայելի որդիներին ազատագրելու խոստումը պիտի արդեն կատարեր, որովհետև ժամը հասել էր իր խոստումը կատարելու, հասունացել էր։ Եվ այս մասին մենք խոսեցինք անցյալ մեր սերտողության ընթացքում, որ Աստված Աբրահամին խոստացել էր, երբ որ խոսեց ասելով, որ քեզի պիտի դամ Քանանի երկիրը և այդ երկրի մեջ 400 տարի պանդուղթ պիտի լինեք և պիտի հզոր բազուկով ձեզ դուրս պիտի բերեմ այդ երկրից։ Եվ Տիրոջ և Փարավոնի միջև ընդհարումներ եղան, 12 անգամ ընդհարում եղավ ընդհանուր առումով, առաջին անգամ Աստված չպատուհասեց և ոչ էլ հրաշք ցույց տվեց, մինչդեռ երկրորդ անգամ արդեն տեսնում ենք Մովսեսի և Ահարոնի ձեռքով հրաշքներ ցույց տվեց թագավորական պալատում Փարավոնի։ Եկեք կարդանք 7-րդ գլուխը Ելից գրքի մի քանի համարներ, Ելից 7, 3-ից 13 համարն ենք ընթերցում, Ելից գիրք 7-րդ գլուխ 3-ից 13 համարները կարդանք։ Եվ ես կխստացնեմ Փարավոնի սիրտը և իմ նշաններն ու հրաշքները կշատացնեմ Եգիպտոսի երկրում։ Փարավոնը ձեզ չի լսի, որպեսզի ես իմ ձեռքը Եգիպտոսի վրա գցեմ և իմ զորքերը բերեմ իմ ժողովրդին Իսրայելի որդիներին, նրանց միջից մեծ դատաստաններով հանելու համար։ Եվ եգիպտացները կիմանան, որ ես եմ Տերը, երբ ես ձեռքս Եգիպտոսի վրա մեկնեմ ու Իսրայելի զավակներին նրանց միջից դուրս բերեմ։ Եվ Մովսեսն ու Ահարոնը արեցին այնպես, ինչպես Տերը հրամայել էր իրենց։ Եվ Մովսեսը 80 տարեկան էր, իսկ Ահարոնը 83 տարեկան էր, երբ խոսեցին Փարավոնի հետ։ Եվ Տերը խոսեց Մովսեսի ու Ահարոնի հետ ասելով. Երբ Փարավոնը ձեզ հետ խոսի և ասի, ձեզ համար մի հրաշք ցույց տվեք, այն ժամանակ ասա Ահարոնին, վերցրու գավազանդ և գցի իր Փարավոնի առաջ, և այն օձ կդառնա։ Եվ Մովսեսն ու Ահարոնը մտան Փարավոնի մոտ ու արեցին այնպես, ինչպես Տերը պատվիրել էր։ Ահարոնը իր գավազանը գցեց Փարավոնի առջև ու նրա ծառաների առջև, և այն օձ դարձավ։ Փարավոնն էլ կանչեց իմաստուններին ու կախարդներին, և Եգիպտոսի մոգերն էլ իրենց կախարդություններով այդպես արեցին։ Եվ ամեն մեկը իր գավազանը գցում էր և դրանք օձեր էին դառնում, բայց Ահարոնի գավազանը դրանց
կուլ տվեց եւ փարավոնի սիրտը կարծրացավ եւ նրան չլսեց, ինչպես որ Տերը ասել էր։ Փարավոնի սիրտը Տերը կարծրացրեց, ինչպես Աստված իր խոսքի մեջ այդպես ասեց։ Եվ մենք ասացինք այդ մասին, որ այնպես չէր, որ Փարավոնի սիրտը շատ փափուկ էր, շատ կակուղ եւ հնազանդ սիրտ ուներ, եւ հանկարծ Աստված որոշեց կարծրացնել նրա սիրտը։ Այլ նրա սիրտը արդեն իսկ կամակոր էր, արդեն համառ էր, հակառակ սիրտ ուներ, եւ Աստված ըստ իր սրտի ցանկության նրան այդպես էլ թողեց։ Եվ եղավ ինչպես որ Աստված ասել էր։ Մովսեսը եւ Ահարոնը մտան Փարավոնի մոտ եւ նրա պալատականների առջեւ այս հրաշքը գործեցին, ինչպես արդեն ընթերցեցինք, նրանց գավազանը օձի վերածվեց։ Բոլորն էր զարմացան, բայց Փարավոնը կանչեց իր կախարդներին, հմայողներին, մոգերին, իմաստուններին, եւ նրանք նույնպես այս նույն գործողությունը կատարեցին, նույն հրաշքը գործեցին։ Ասել է, թե մենք էլ կարող ենք այս բանը անել, եւ նրանց գավազաններն էլ օձի վերածվեցին։ Ես միշտ մտածել եմ, ինչպես եղավ, որ նրանք էլ այս հրաշքը կարողացան գործել, քանի որ այս հրաշքը միայն Աստված կարող էր գործել, ինչպես եղավ, որ մարդիկ էլ գործեցին այս բանը։ Սակայն չպետք է մոռանանք, որ Փարավոնը, Փարավոնի պալատականները եւ առհասարակ Եգիպտոսը, որ աշխարհի խորհրդապատկերն է իրանից ներկայացնում, եւ Փարավոնը Սատանայի խորհրդապատկերն է, եւ Փարավոնի գործավորներն էլ Սատանայի գործավորներն են կարծես, եւ Սատանան էլ ունի ուժ, զորություն, կարողություններ հրաշքներ գործելու համար։ Ինչպես հնարավոր է այս անել, եթե հիշենք Սուրբ Գրքից մի քանի դեպքեր, որ Սատանան նույնպես կարողություն ունի հրաշալիքներ գործելու։ Հիշում եք Սատանան, երբ որ Հիսուսին անապատը տարավ եւ անապատի մեջ բարձր տեղ բարձրացրեց փորձության ժամանակի մեջ, երբ որ Տեր Հիսուսը գրված է, որ Սուրբ Հոգուց անապատը տարվեց 40 օր փորձվեց, Սատանան մոտեցավ այն ժամանակ, երբ որ Հիսուս արդեն քաղցած էր եւ հաց չէր կերել, ջուր չէր խմել եւ այլն, հարմար առիթ գտավ եւ բարձրացրեց մի բարձր տեղ եւ աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց։ Իմ համար միշտ հարց եղել, ինչպես կարող է մի ակնթարթի մեջ աշխարհի բոլոր թագավորությունները երևալ։ Սատանան կարողացավ ցույց տալ եւ ասեց. «Ինձի երկրպագի այս եւ այս բոլորը քեզի կտամ»։ Սա էլ զարմանալի մի դեպք էր։ Հիշենք Հոբի գիրքը, Հոբի պատմությունը, երբ որ Աստծո արդոնությամբ Սատանան Հոբի ընտանիքին հարվածեց, զարկեց Հոբին, 10 զավակները մեռան, ունեցվածքը կորցրեց, մեծ պատուհաս եկավ, ոչխարները, հոտերը, ամենը կորցրեց եւ իր մարմնի վրա էլ հիվանդություններով զարկվեց։ Ինչպես եղավ, Սատանայի կողմից եղած հարվածներ էին սրանք։ Ուստի Սատանան նույնպես կարողություն եւ զորություն ունի, իհարկե սահմանափակ Աստծո թույլատվությամբ, բայց կարողություն եւ հնարավորություններ ունի։ Նույնիսկ Նոր Կտակարանում կարդում ենք, որ երկնքից կրակ իջեցնելու զորություն ունի։ Նաև Սատանան, որ առաքյալը գրում է, լուսափայլ հրեշտակի կերպարանք էլ կարող է ստանալ, ինչպես իր գործակալներն էլ այդ դիվային զորությունը ունեն եւ օգտագործում են, սակայն Աստծո զորությունը, Աստծո կարողությունը, Աստծո բազուկը ավելի զորավոր է։ Գրված է, որ Ահարոնի գավազանը, որ օձի էր վերածվել, նրանց գավազաններին, նրանց օձերին կուլ տվեց։ Ասել է, թե Աստված ավելի զորավոր է, Աստված ավելի մեծ է, սա է նշանակում։ Եթե շարունակենք կարդալ մի քանի համար պարզապես, սիրելիներ, ուրեմն 14-րդ համարից, որտեղ կանգ առանք, ելից 17-րդ գլուխ, այսինքն 14 համարից 18-ը միայն կարդանք, որտեղ խոսվում է առաջին պատուհասի մասին Եգիպտոսի ջրերի վրա, ուրեմն 14 համարից 18-ը. Եվ ասաց Մովսեսին Փարավոնի սիրտը կարծրացել է եւ չի ուզում ժողովրդին արձակել. Առավոտվանից գնա Փարավոնի մոտ, ահա նա դուրս է գալիս դեպի ջուրը, եւ դու Գետեզերին կանգնիր նրա դիմաց, եւ այն օձ դարձած գավազանը ձեռքդ վերցրու։ Եվ ասա նրան. Եբրայցների Տեր Աստվածը ինձ քեզ մոտ ուղարկեց ասելով,
թույլ տուր իմ ժողովրդին, որ գնամ անապատում ինձ պաշտեն։ Եվ ահա, մինչ հիմա չլսեցիր, այսպես է ասում Տերը. Սրանով իմացիր, որ ես եմ Տերը, ահա ես իմ ձեռքի գավազանով կհարվածեմ գետի մեջ եղած ջրերին, և ջրերը արյուն կդառնան, և գետում եղած ձկները կմեռնեն, և գետը կնեխի, և եգիպտացները կզզվեն այդ ջուրը խմելուց։ Փարավոնը առավոտվա կանուխ ժամանակ դուրս եկավ գետեզրը, և Աստված սա գիտեր և ուղարկեց իր ծարաներին Ահարոն և Մովսեսը, որպեսի գնան դիմավորեն Փարավոնին։ Կարծես լավ զբոսանքի ժամանակ էր Փարավոնի համար, բայց դժբախտաբար իր համար սա տհաճ անակնկալ էր դարձյալ Աստուծո ծարաներին հանդիպելը, կարծես հետապնդում էին Փարավոնին։ Աստված ուզեց խափանել նրա հանգիստը, նրա հաճելի, այսպես ասած, զբոսանքը, որովհետև ավելի կարևոր ահազանգ կար, պատվեր ուներ նրան ասելու։ Եվ պահանջը մեկն էր Աստծո, սա էր, արձակիր իմ ժողովրդին, որպեսի գնան անապատում ինձ երկրպագեն։ Արձակիր, բաց թող իմ ժողովրդին, բայց Փարավոնը սիրտը կարծրացրել էր և չեր ուզում ազատ արձակեր։ Աստծո ծարաները կարծես հետապնդում էին Փարավոնին, և նա եկել էր բնությունը վայելելու զբոսանքի ժամանակը, առավոտյան այս գեղեցիկ օրն էր, բայց Աստված խոսեց նրան, և սա էր, որ Փարավոնը պետք է տեսներ Եգիպտոսի իրական պատկերը, այսինքն աշխարհի իրական պատկերը, թե ինչ պատուհաններ է գալիս նրա վրա, և պիտի ապականեին այս ծարաները երկիրը Աստծո հրամանով։ Այսինքն Եգիպտոս Աստվածը աշխարը նեխած է, աշխարը արյունոտ է, և այն մեղքի և անորոնության մեջ մեռած է, և Փարավոնը և բոլոր Եգիպտոսը պիտի սա տեսնեին և հասկանային, և ոչ միայն, այլ մենք և Իսրայելի որդիները և բոլոր մարդկությունը պիտի տեսնեն և հասկանային։ Եվ ձեռքի գավազանը Ահարոնը մեկնեց դեպի Նեղոսի ջրերը, և այն ինչ եղավ, արյունի վերածվեց, ամբողջ Նեղոսը արյունի վերածվեց, և գետի մեջի ձկները սատկեցին և հոտեցին, և պատկերացնում եք ինչ սարսափելի բան պետի լիներ ամբողջ երկրով մեկ, ամբողջ այս գարշահոտությունը, նեխացությունը, այս պատուհասը, ջրերը խմել չեր լինում, և ոչ միայն գետի ջուրն էր, այլ ամբողջ արուների և ջրհորների աղբյուրները բոլորը արյունով լեցվեցին, և Եգիպտոսի ժողովուրդը կարծես խուճապի մատնվեցին։ Սա թե տնտեսական և թե ֆիզիկական մեծ հարված էր երկրի համար, քանի որ ջուրը մենք գիտենք, որ կենսական մեծ նշանակություն ունի կյանքի համար։ Եգիպտացները մաքուր ջուր էին փնտրում, երբ որ կարդում ենք համարները, շարունակության մեջ գրված է, որ ջուր չէին կարողանում գտնել, որ խմեին, քանի որ բոլոր ջրերը ապականված էր։ Մենք նույնպես պետք է տեսնենք այս իրականությունը, ինչ որ պատահեց Եգիպտոսում, ինչ որ պատահեց աշխարում, և պիտի պատահի աշխարին։ Սուրբ Հոգին մեր աչքերը բաց է անում, որպեսզի տեսնենք, որ աշխարը, արդյունքը աշխարի արյուն է, մահ է, որովհետև մեղքի հետևանքով սա է։ Աշխարի թվացյալ հաճույքն ու վայելքներ Աստված կարծես թե քողազրկում է, բաց է անում, և աշխարի վրա եկող հարվածներն ու աղետները, համաճարակները ցույց է տալիս աշխարհի վախճանը, ինչպես այս մասին մենք հանդիպում ենք վախճանաբանական գրքում, այսինքն հայտնության գրքում, երբ Տերը մեծ հարվածներով պիտի պատուհասի երկիրը մեծ նեղության տարիների ժամանակ։ Տերը ուզում է, որ մենք էլ տեսնենք, որ սա է աշխարհի պատկերը, որ աշխարհը լի է արյունով, աղետներով և այն նեխած է, որովհետև մեղքի պատճառով այն ապականված է, ինչպես այդ մասին կարդում ենք Ռոմեացիս, ուրեմն 5-րդ գլուխ և 12-րդ համարի մեջ, որ գրված է. «Մեկ մարդու միջոցով մեղքը աշխարհ մտավ»։ Մենք գիտենք, ադամական մեղքի մասին է խոսքը, որ ամբողջ աշխարհը և բոլոր սերունդները բոլոր ժամանակների մեջ մեղավոր համարվեցին, աշխարհը մեղավոր համարվեց մեկ մարդու պատճառով, և գրված է, որ և մեղքով էլ մահը, մեկ մարդու միջոցով մեղքը աշխարհ մտավ, և մեղքով էլ մահը,
որ տարածվեց բոլոր մարդկության վրա։ Ռոմեացի 5:12 Հովհանես Առաքյալն էլ գրում է, որ մի սիրեք աշխարհը, առաջին թուղթը ընդհանրական երկրորդ գլուխ, մի սիրեք աշխարհը, որովհետև աշխարհն էլ կանցնի և աշխարհի ցանկություններն էլ կանցնեն, բայց ով որ Աստծո կամքը կատարի, նա հավիտյան կմնա։ Ուստի Աստծո կամքն է և նրա խոստումն է, որ պիտի կատարվեր, ինչպես խոստացել էր Աստված Աբրահամին, որ իր ժողովուրդը, իր անունով կոչված ժողովուրդը պիտի ազատագրվեր եգիպտական ծառայության լուծից։ Այսինքն Աստված Իսրայելի որդիներին պիտի դուրս բերեր Եգիպտոսից։ Այդ մարգարության մասին, այդ խոստման մասին հանդիպում ենք Ծննդոց 15-րդ գլխում 13-14 խոսքերի մեջ։ Տերը դուրս պիտի բերեր Եգիպտոսից, հարավոնի ստրկությունից, բռնությունից և բերեր Քանանի երկիրը, խոստացյալ երկիր, որ կոչվում է բարի երկիր, կաթ ու մեղր բխող երկիր, երբ պիտի այնտեղ տիրոջը պիտի պաշտեին։ Սակայն չարը և սատանան չի ուզում, որ Աստծո ժողովուրդը դուրս գա, չի ուզում բաց թողնի իր տիրապետության տակից, որպեսզի գնան ճշմարիտ Աստծուն պաշտելու համար, որովհետև ինքն է ուզում պաշտվի ժողովրդի կողմից, ինքն է ուզում պաշտվի մարդկության կողմից։ Սա առաջին հարվածն էր, առաջին պատուհասը, որ տևեց 7 օրեր, այդ մասին կարդում ենք վերջին համարում 7-րդ գլխի։ Առաջին հարվածի մեջ իհարկե մարդկային զոհեր չեղավ, մարդիկ չմեռան, բայց Փարավոնը և եգիպտացները չանդրադարձան, չապաշխարեցին, գրված է, որ իր տունը վերադարձավ, սիրտը կրկին կարծրացրեց Փարավոնը։ Եվ ինչպես նման պատուհասների հանդիպում ենք Հայտնության գրքի 16-րդ գլխում, որ դարձյալ ջրերը արյուն դարձան սկավառակների հարվածներից և շատ մարդիկ չապաշխարեցին, չանդրադարձան։ Գիտեք, Աստված ողորմած Աստված է, երբեք չի կարելի մտածել, որ Աստված դաժան է, հարվածում է մարդկությանը, կենդանական աշխարհին, բնության տարերքներին, գետերը արյան են վերածում և այլն։ Տեսնում ենք, որ նախ զգուշացնում է, խոսում է, առիթ է տալիս, որ մարդիկ անդրադառնան, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ չանդրադարձան։ Նախ և առաջ Տերը խոսեց իր ծառաների միջոցով, նույնիսկ խնդրեցին Ահարոնը և Մովսեսը Փարավոնին, որ բաց թողնի ժողովրդին, և նրանք տիրոջը խոսքը փոխանցեցին, խոսքը քարոզվեց, ասվեց, տեղեկացվեց, սակայն Փարավոնը չլսեց, և այդ նույն խոսքը իրենց վրա դատաստան բերեց։ Ինչպես այդ մասին մեր Տերը ասաց իրեններ, երբ որ կարդում ենք Հովանու ավետարան 12-րդ գլուխը, խոսքով եղած դատաստանի մասին, 12-րդ գլուխ 48 համարի մեջ այսպես ենք կարդում. Ով մերժում է ինձ և իմ խոսքերը, չի ընդունում, կա մեկը, որ դատում է նրան, այն խոսքը, որ ես խոսեցի, դա գտատի նրանց վերջին օրը։ Այդ խոսքը կամ քեզ փրկության կտանի, կամ այդ խոսքը քեզի պիտի դատի։ Խոսքը, եթե ընդունես, կփրկվես և ազատությունը և Աստծո ներկայությունը պիտի վայելես, եթե ոչ, այդ նույն խոսքով արդեն իսկ դատաբարտված ես։ Սա էր սովորեցնում Տեր Հիսուսը։ Եթե հնազանդվեին եգիպտացները, իրենց վրա պատիժը չէր համենայն դեպս դա պատիժ չէր համարվի։ Սրա համար էլ առաջին հարվածից կարդում ենք, որ մարդիկ չմեռան, զոհեր չեղան, և միաժամանակ մենք գիտենք, որ Աստված արդար դատավոր է, արդարամիտ Աստված է, ողորմած է և սիրող է, շնորհարատ Աստված է և միաժամանակ արդար Աստված է։ Նա չի կարող հակասել իր սրբությանը, իր արդարությանը, ուստի եթե միայն հնազանդվեին իրեն, նա չէր պատժի եգիպտացիներին։ Ջրերի և աղբյուրների արյան վերածվելը եգիպտացներին ցույց է տալիս, որ աշխարհի սնուցումը, աշխարհից ելած արդյունքը մահվան է հանգեցնում, և արյունը դա է ցույց տալիս։ Եվ հետո Եգիպտոսի կախարդներն ու մոգերը նույնպես կարողացան ջրերը արյան վերածել, երբ որ կարդում ենք, նույն կերպ արեցին։ Սակայն նրանք չկարողացան բժշկել ջրերը, նրանք չկարողացան վերականգնել ջրերը, նրանք չկարողացան բարվոք վիճակի մեջ բերել, ետ վերադարձնել այն, ինչպես որ նախկինում կար։
Գիտեք, միշտ երբ որ նայում ենք պատու հասներին կամ հրաշներին, միշտ փառավոնը կանչում էր իր կախարդներին, մոգերին, նրանք էլ նույնը կրկնում էին։ Ես միշտ ուզում եմ միշտ հիշենք, որ փառավոնը սատանայի մարմնացումն է, այսպես ասած, կամ խորհրդապատկերը, որ սատանան և հակառակորդը միշտ Աստծո արածները կամ անելիք գործերը միշտ կրկնօրինակում է, հա՞։ Ֆեյք գեղցն է միշտ մատակարարում, ցույց տալիս, որպեսզի մարդկանց մոլորեցնի, շփոթեցնի, իրականը կա, գեղցն է հարամցնում։ Նման, շատ նման, և շատեր, ովքեր որ պետք եղած գիտությունը չունեն, շփոթվում են։ Այսօր աշխարհի իմաստուններն ու գիտնականները կարող են ցույց տալ աշխարհի իրական պատկերը, իրական տեսքը, որ աշխարհը ապականված է, աշխարհը մահվան է գնում, պատուհասները և այլն, կարող են ցույց տալ, սակայն կենդանությունն ու փրկությունը միայն աստվածային շնորած գործն է, միայն Աստծո ձեռքով կարող է ապաքինում լինել, բժշկություն լինել և կյանքի գալ, սա միայն տիրոջ ձեռքով կարող է լինել։ Եվ ոչ միայն եգիպտացիները, այլև Իսրայելի որդիները նույնպես պետք է տեսնեին սա և հասկանային ինչ է սպասվում աշխարհին և ուր է տանում աշխարհասիրությունը և ինչ դիրքորոշում ունի Աստված աշխարհի հանդեպ, Եգիպտոսի հանդեպ։ Եվ ցույց է տալիս, որ աշխարհը ենթակա է պատուհասի, արյան և մահվան։ Եթե քննենք բոլոր այն պատուհասների տեսակներ, որով Աստված հարվածեց Եգիպտոսին, կհասկանանք, որ Եգիպտոսից դուրս գալը բարի էր Իսրայելի որդիների համար։ Մենք մեզի կարող ենք վերագրել, Եգիպտոսից մեր դուրս գալը բարի է մեզ համար, սիրելիներ, աշխարից մեզ դուրս գալը բարի է մեզ համար, եթե որ ասենք աշխարից դուրս գալ, նկատի չունեմ ուրիշ մոլորակ գնանք, այսինքն աշխարհային կյանքից, աշխարհասիրությունից դուրս գալը, դուրս եկեք աշխարից, ասում է Աստված, կանչում է մեզի, դուրս է հանում, սա է խորհուրդը։ Տասը պատուհասներով հարվածեց Եգիպտոսի երկրին, տասը պատուհասները հիշենք ինչ պատուհասներ էին։ Առաջինը տեսնում ենք, որ գետերը, ջրերը արյան վերածվեցին, արյուն եղավ։ Երկրորդ, գորտեր, ամենուրեք գորտեր էին, նույնիսկ փարավոնի ննջարանի մեջ, գորտերը շատացան, հետո սատկեցին, նեխեցին, ամբողջ գարշահոտը Եգիպտոսով մեկ եղավ։ Մշեղներ, այսինքն մոծակներ կամ մլակներ, շնաճանջեր, անասունների կոտորածը այնուհետև եղավ, 6-րդ, կրակ, 7-րդ, կարկուտ եղավ, 8 մորեխներ, 9-րդ, խավար և 10 վերջին պատուհասը անդրանիկների մահը եղավ։ 10 հարվածներ, որով Աստված պատուհասեց Եգիպտոսը, աշխարը։ Եգիպտոսը, որ աշխարի խորհրդապատկերն է կրում, այն մի օր գալարվելով անցնելու է, Սուրբ Գիրքը այդպես է մեզ սովորեցնում, և երկնքից եկած ձայնը պիտի կանչի ասելով վայ երկրին և վայ երկրի բնակիչներին, և տիրոջ խոսքը մեր ականջներին պիտի ահազանգի ասելով դուրս եկեք նրանց միջից։ Սակայն այսքան հարվածներն ու պատուհասները Իսրայելի որդիներին դաս չեղավ ապագայում անապատային ճամփորդության տարիներին։ Եթե հիշում եք, ոմանք կամ շատերը անապատի մեջ սկսեցին հիշել կարոտով, մեծ բաղձանքով Եգիպտոսը, նրանց մտքի մեջ Եգիպտոսն էր, նրանց սրտի մեջ Եգիպտոսը կարևոր տեղ էր գրավում, հիշեցին կարոտով, ինչ կա անապատում, և Մովսեսի առաջ տրտնջացին ասելով, մեզ բերեցիր անապատ, քանի որ Եգիպտոսում գերեզմաններ չկային, որ մեռնենք, հիմա պետք է սովից մեռնենք, անապատի մեջ ընկնենք, Երանի Եգիպտոսում լինեինք, այնտեղի սոխը, սխտորը, բանջարը, չգիտեմ, հարստությունները, ձկները հիշեցին։ Թվոց 11-րդ գլուխը, որ կարդանք, այդ մասին է գրված։ Նրանք Եգիպտոսում չէին այլևս, բայց Եգիպտոսը նրանց մեջ էր, աշխարհասիրությունը նրանց սրտում էր, և Աստված ամեն գնով ուզում էր ազատագրեր նրանց Եգիպտոսից, ազատագրեր նրանց աշխարհասիրությունից, աշխարհի հետ կապվածությունից։ Այսօր ամենալուրջ պրոբլեմը
քրիստոնեական միջավայրի մեջ նույնիսկ, եկեղեցական միջավայրի մեջ, հավատացյալների մեջ, աշխարհասիրությունն է, որովհետև մարդս այս հողի հետ այնքան է կապված, աշխարհի հետ այնքան է կապված, ողողված, որ Աստված ուզում է զատել, ինչը շատ դժվար է, որովհետև մարդու մեջ այս հողեղենը, այս աշխարհասիրությունը ամուր հիմքեր ունի։ Խորն են ցանված այս սերմերը։ Սա սատանայի ամենամեծ վտանգավոր թունավորումն է։ Նրանք, ովքեր բաղձանքով ձգվում էին դեպի Եգիպտոսը և ըմբոստացան Աստծո ծառաների դեմ, Տերը հարվածեց նրանց, և նրանք փրված, մեռած ընկան անապատի մեջ։ Աստված չի կարող հանդուրժել սա։ Եգիպտոսը հարվածեց, մեռան, պատուհաստներ և այլն, անապատում էլ մեռան նրանք, ովքեր որ Եգիպտոսը իրենց հետ բերել էին։ Կարծես թե այս հարվածը եկավ նրանց, որ ովքեր մեծ խրովություն էին տարածում և փորձում էին Եգիպտոսի այդ ոգին ներարկել Իսրայելի բանակում, տարածել այս թունավոր մահացու վիրուսը, վարակը մնացած Իսրայելի զավակներին, և Աստված զատեց նրանց և հարվածով մերցրեց անապատի մեջ։ Այսօր էլ նույն նկարագրությունը կարող ենք տալ քրիստոնյաների համար, ովքեր սիրում են աշխարհը, և նրանցում աշխարհը ավելի մեծ և ավելի կարևոր տեղ է գրավում, քան Աստված, բայց Աստծո կամքն ինչ է սիրել ներ, Աստված ուզում է ինքը լինի մեր կենտրոնը, ինքը լինի մեր բավարարացությունը, որ մենք նրանով բավարարվենք, ուրիշ բաներ չփնտրենք, Քրիստոսով առատանանք, Քրիստոսով կշտանանք, ինքը լինի մեր հացը, մեր ջուրը, մեր օդը, մեր կյանքը, ինքը լինի պաշտամունքի միակ առարկան, սա է Աստծո կամքը, մեր սիրելին, իրականում այդպես է, այդպես է, պարզապես մենք մարդիկս չենք կարողանում շատ անգամ հնազանդվել և ապրել այնպես, ինչպես բարի է մեզ համար, ինչպես Աստծո կամքն է։ Մարդու սիրտը այս աշխարհի հետ կապված է և դժվար է զատել։ Ուստի դրա համար Աստված բազմիցս թե հին ուխտում, թե մարգարեների միջոցով, սաղմոսների մեջ, նոր կտակարանում ահազանգում է ասելով, դուրս եկեք և ձեզի նոր սիրտ տամ, նոր հոգի ստացեք, այն սիրտը, որ աշխարհասիրությամբ ողողված, թունավորված է, մեղավոր է, այդ սիրտը դեն նետեք, ձեզի նոր սիրտ ստացեք։ Եվ որ կարդանք Եզեկիելի մարգարության 18-րդ գլուխը, եկեք երկու համար ընդամենը կարդանք, Եզեկիել 18, որտեղ մարգարեի միջոցով Տերը այսպես է ասում նոր սիրտ ստանալու մասին։ Եզեկիելի 18, 31-ից 32 համարներ։ Դեն նետեցեք ձեր վրայից ձեր բոլոր հանցանքները, որով օրինազանց եղաք, և նոր սիրտ ու նոր հոգի ստացեք։ Ինչու մեռնիք, ով Իսրայելիտուն, քանի որ ես հաճույք չեմ ստանում մեռնողի մահից, ասում է Տեր Աստված, ուստի ետ դարձեք ու ապրեցեք, նոր սիրտ ստացեք, այն սիրտը, որ Եգիպտոսը մեջ արդեն իր արմատները գցել է, Սատանան թունավորել է, մեղքով վարակված է, այդ սիրտը դեն նետեցեք, այդ սիրտը ինձի հաճելի չի, այդ սրտով չես կարող իրապես Աստված պաշտել, նոր սիրտ է քեզի պետք։ Եվ ինչպես սկզբից կարդացինք սիրելներ, Գաղատացիս 6-րդ գլուխ 14 համարում, ուր որ Պողոս Առաքյալը շատ լավ էր սա հասկացել, որ ասեց, եթե պարծենում եմ, միայն Քրիստոս Հիսուսի խաչով միայն պարծենամ, որով աշխարհը ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի համար։ Այսինքն աշխարհը պետք է գոյություն չունենա, իմ և Աստծո միջև աշխարհը խոչընդոտ է, Եգիպտոսը խանգարող հանգամանք է։ Գիտեք, մենք դժվար բանի մասին ենք խոսում, այդքան հեշտ նյութ չի սա, եթե որ ասում ենք մի սիրեք աշխարհը, աշխարհը խաչված է, շատ հեշտ է արտահայտվել, չէ՞, երկու բառ է, աշխարհը խաչված է, աշխարհը մի սիրեք, խաչի կրտնաջան աշխատանք է պահանջում սրա համար, թույլ տանք, որ Աստված իր խաչի ներգործությունը մեր կյանքերի մեջ բերի։ Մարդիկ չեն սիրում խաչի ներգործությունը, բժշկարար ներգործությունը, որ գործի դրվի իրենց մեջ։
Բայց դա է միակ միջոցը։ Խստացրած սրտեր, որոնք անապատում էին Իսրայելի որդիներն էին, ովքեր բարկացրին Աստծուն, այդ մասին կարդում ենք Եբրայեցի 3-րդ գլուխ 8 համար։ Եվ ասում եմ՝ մի բարկացրեք Աստծուն, որով մի տրտմեցրեք Սուրբ Հոգին, որով բարկացրեցիք Աստծուն անապատի մեջ, հիշում եք։ Այսինքն սրտերը խստացրած իսրայելացի որ իսրայելացիներ էլ կային, այսինքն միայն փարավոնի մասին չի խոսքը, այսօր էլ կան ամեն մարդու մեջ ինչ որ մի փարավոն նստած է իրեններ, խիստ սրտով, համար սրտով, կամակոր սրտով, հակառակության սրտով։ Մեր Տեր ինչ ասաց Ղուկասի ավետարան 12:34, որտեղ որ ձեր գանձն է, այնտեղ էլ ձեր սրտերը կլինեն։ Եվ Դավիթ թագավորը շատ լավ էր հասկացել այս մասին, որ Աստված փնտրում է այն մարդկանց, ովքեր ուղիղ սիրտ, նորոգված սիրտով են իրեն մոտենում։ Սաղմոս, մեկ Սաղմոս կարդանք, որով էլ ավարտենք, ուրեմն Սաղմոս 57-րդ գլուխը, որ այսպես են կարդում 7-րդ համարում։ Սիրտս պատրաստ է, ով Աստված, սիրտս պատրաստ է, պիտի երգեմ ու փառաբանեմ։ Արդյոք կարող ենք ասելով Տեր, սիրտս պատրաստ է, այն սիրտն ես ինձ տվել, որով քեզ պիտի փառաբանեմ, քեզ ծառայեմ, քեզ պիտի սիրեմ, դու լինես իմ կենտրոնը, դու լինես իմ սիրելին, դու լինես իմ կյանքը, իմ նպատակը։ Աստված այդ սիրտն է ուզում տալ մեզի, որտեղ ոչ փարավոնը տեղ կունենա, ոչ Եգիպտոսի հաճույքները, Եգիպտոսի սոխն ու սխտորը, ոչ աշխարհասիրությունը, որը մահվան ենթակա չի, այլ ուրախանալու և Աստծո հետ լինելու։ Որտեղ որ մեր գանձն է, այնտեղ էլ մեր սրտերը պիտի լինեն։ Մենք այստեղ կանգ առնենք, սիրելիներ, պիտի շարունակենք պատուհանների մասին, դրանց խորհուրդների մասին, Տերը կամենա և կյանք տա մեզի, հաջորդ շաբաթ կշարունակենք։